Մենք ապրում ենք հիանալի եւ աննման մի քաղաքում։ Այստեղ կողք կողքի ապրում են շատ տարբեր եւ յուրահատուկ մարդիկ։ Օրինակ, Ֆայլաբազարի բանվորներ Խուճուճն ու Բոյովը եւ գեղեցկուհի Կատյան։ Կոնդեցի ավանդապաշտ Նահապետ Նահապետյանը իր ոչ ավանդապաշտ որդու հետ։ Բանակից նոր զորացրված Լյութոն եւ Արծվիկ Կորյունովիչը։ Շահամոլ ուսուցչուհի Տիկին Առուստամյանը եւ իհարկե նոր հարստացած Վիպոյանների էլիտար ընտանիքը։ Նրանք բոլորն էլ սիրում են Երևանը, համար 1 քաղաքը աշխարհում։ Հրազդան գետի հարևանությամբ տեղակայված է Ձոր 1-ը, քաղաքի էկոլոգիապես ամենամաքուր թաղամասերից մեկը։ Հիմա արդեն այստեղ են աշխատում մեզ քաջ ծանոթ Խուճուճն ու Բոյովը, ովքեր վերանորոգում են Կատյա անունով մի գեղեցկուհու տուն։ Արի բաժնելը տերենք ինչ ալու։ Խաչղոս։ Բոյով, հեսա այն Կատյան, որ եկավ, տեսավ պատը քանդած չի, էլի շուխուր ալնելու։ Լավ, իրար սպանիր քո պանիկայով, արա, խոճոս, ոնց որ Պանիկովսկին ելնես դու։ Պատը մինչև իրիկուն քանդած է, ես քեզ բան եմ ասում։ Արա, ոնց կարա մինչև իրիկուն քանդած լինի, էդի մինիմում մի 3 օրվա գործ է, արա։ Չէ, կրասկած մինչև իրիկուն քանդած է։ Չէ, կրասկած քանդած չի, չէ։ Էս ինչերով եք զբաղվում փոխանակ պատը քանդեք։ Ինչերով ուզում ենք, զբաղվում ենք։ Ինչպես թե։ Այդպես թե, իսկ պատը երբ կքանդեք, կքանդեք։ Հոսանքը ինչի՞ է 200 000 դրամ բռնել։ Որտեւ լևի լույս ենք քաշել հարևանի տուն ու դրանով փող ենք քաշել։ Ինչպես թե։ Եկեք դուք արդեն կրկնվում եք։ Повторяю, լասոպի տուպիխնի, այդպես թե։ Լավ, կտեսնենք։ Մի րոպե։ Դե ով է զանգում։ Մուշեղին է զանգում։ Հələ դու, դու ասեմ, դու, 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 դու։ Ալո, Մուշո, ավելի ճիշտ Մուշեղիկ։ Արի այ տղա, արի, արի, քեզ ենք սպասում։ Պատի մոտ կայնած քեզ ենք սպասում։ Ով որ չկա ամոթ։ Ոչուշներ քո այ տղա։ Բոյով, ալմի ինչ պետք է անենք։ Ինչ պետք է անենք, խոճոճ, էլի սկսավ պանիկան արա։ Կայնում ենք պատի մոտ, Մուշոն գալիս է, խփում է, ուխոտ ենք անում, խփում է, ուխոտ ենք անում։ Ու ստացվում է նենց, որ պատը քանդում ենք ոչ թե մենք, այլ Մուշոն, ապե։ Ով որ չհասցնենք, արա։ Օխ, օխ։ Սա ապե, որ ասի պատը կքանդենք։ Ես ինչ կա, Բոյով, դու կոլոտ ես, հա ուխոտ արիր։ Մի հատ չեմ հասցրել ուխոտ անել։ Ապե, էդ ինձի вообще չի հետաքրքրում։ Պատը քանդած է, գրազը ստանամ։ Բայց դու ինչ դաժան գյադա ես, արա։ Սա Կոնդն է, մեր քաղաքի ամենահին թաղամասերից մեկը։ Այստեղ է ապրում ավանդապաշտ Նահապետ Նահապետյանը, որը նույնիսկ չէր էլ կարող ենթադրել, որ իր միակ որդին կարող է լինել համասեռամոլ։ Եղես ջան, ես եմ պրոստը չէի ուզում այս վիճակում ինձ տենալ, դրա համար պրիստա չէ գալի, ախպեր ջան։ Արա, էս ինչ է վիճակը, Տեգա։ Արա դե, շատ նախընտրում էր էս մուկուչը, արա։ Вообще, էս տղեկը լավ են անում, որ էս գալաբոներին ձեռ են առնում։ Ինչի, պապ։ Որտեղ դրանց հասնում է։ Вообще, եթե ես ելնեի ես երկրի քաղաքապետը, ես մի հատ օրենք կընդունեի, որ ըստ օրենքի գալաբոների համար դոլարը 1000 դրամ է։ Կամ էլ ակցիաներ կկազմակերպեի զանազան, ասենք թե այն տելևիզորը, որ ասում է երիտասարդ ես, միացիր մեզ, ես էլ կանեի գալաբոների հետ կապված, կասեի գալաբո ես, թող ռադը քաշես երկրից քո տիրում է, քանդել, քանդել։ Կամ էլ հասարակական զուգարաններ կբացեի դրանց համար ու դռների վրա կգրեի ու։ Ու։ Էդ ի՞նչ է նշանակում, պապ։ Ուրրու գլուխ ա նշանակում։ Արա, էս ինչ քանդել քանդեն էս երկիրը։ Էս ուր է հեռախոսարը։ Ալո, ալո, Սմբատ ջան։ Արա, չեմ մոռացել, Սմբատ ջան, չեմ մոռացել, գալիս եմ։ Արա, ոնց էի մոռացել, արա։ Եղա, Սմբատ ջան, գալիս եմ։ Ո՞ւր ես գնում, պապ։ Մանկության ընկերներով հավաքվում ենք, էդ մենք Բեդերովկա քեֆ անենք։ Արա, էս մազերս էլ տես մնաց, արա, պտի կտրեի, չկտրեցի, էդ ամ ուստա Ռուդոյի մոտ մազերս 200 դրամով կտրեի։ Հələ մի րոպե, պապ։ Ուրեմն տունը բարձավիրը, ինչ-որ Ռուդիկ պետք ա քո մազերը կտրի։ Արա, ճիշտ, արա, դու վարսավիր ես, չէ՞, արա։ Արա, ի օրրո գլուխ, արա, ոնց էի մոռացել, արա։ Արա, բա կտրի, արա, մազերս, արա։ Ոնց կտրեմ, պապ, լասա։ Մի քիչ փոփոխություն եմ ուզում, ճիշտն ասած։ Ուզում եմ նայ, ես կողքերս, այսենց, սենց ձրի կտրես։ Ստե ձրի, վերևը ձրի, ներքևը ձրի, ձրի եմ ուզում, ուրրու գլուխ, ոնց պետք է ուզի երես։ Լավ, գնա սենյակ, ես էլ գալիս եմ։ Արա, Սմբատ, արա, քո տիրում էր, արա։ Արա, լավ, դերම්, ոնց ես կտրեմ։ Արա, արա, այ փինա չի։ Չի որ իշին փոխտամ, արա, եթե կարաս դու ձրի կտրես, արա։ Արա, էդ ինչ պիստոլետ, արա։ Պապ, էսի ֆեն ա։ Դե նայ, լավ կկտրես, հա, դե լուրջ մարդիկ են գալու, մինիստրներ են գալու, վայենի գեներալներ են գալու, բիզնեսմեններ են գալու։ Պրոբլեմ չկա, դու հանգիստ նստի, ես Սիրուն Սարգիս, սիրուն։ Երեկ պապան նողանում էր, նենց խնդալու էր։ Մեր արա, արա, ինչ արիր, արա, դու իմ մազերի հետ, արա, այ ուրրու գլուխ, արա, ինչ արա։ Ինչի՞ սենց շուտ եկար, պապ։ Արա, շուտ եմ եկել, որ բերանը ջարդեմ, արա, Ինչի, պապ։ Արա, սաղ աշխարհի վրա հերս ա խնդամ այսօր, հորս վրա խնդալ ես տալի, արա, գոռը ջադ, արա, էս ինչ ես տալի, արա, մազերի, տիրում է, արա, Իսկ սա մեր քաղաքի գազանանոցն է, որտեղ աշխատանքի է տեղավորվել բանակից նոր զորացրված Լյութոն, ով աշխատում է իր քավոր Արծվիկ Կորյունովիչի ենթակայության տակ։ Արա ընկեր, ժամը 6-ին չես ասել, ուր է էդի չկա։ Հա, ախպեր, 6-ին եմ ասել, ուր ա, երևի թռած ա մանգալի, վախցել ա։ Ախպեր, դե լավ, մինչև գալելը պատմի, տենանք ոնց ա ելել։ Ախպեր, ոնց որ իմ համար ստե գործ եմ անում, թրիք եմ մաքրում, էլի ախպեր։ Եկեք այն էլ ասես, էս ծամում ա, ծամում ա։ Արա պռասի ասում եմ, արա ընկեր ջան, մի քիչ նորմալ ծամի, արա խոմ դու անշնորհք չես, արա։ Սես նորմալ ասում եմ, էլի, հանգիստ տոնով։ Ախպեր, նայում եմ դեմքին ռեակցիա չկա, սես ապուշի նման նայում է դեմքից, սես ծամում ա։ Ասի լավ, երևի կը ջոկ է, ախպեր, էլի իմ համար ին գործ անում, էլի արա էդի ծամում ա, արա ասում եմ, ապեր, արդեն ջղայնացել եմ, էլի, արա ասում եմ, մի քիչ նորմալ ծամի, արա դու անշնորհք չարած, արա, ինչքան պիտի քեզ ասենք, արա, ստարիշնի ասում եմ, նորմալ ծամի։ Ընկեր, էլի էդ ապուշի դեմքով նայում ա, դեմքից ծամում ա, չդիմացա, ախպեր, դա պատկեն վեկալի, որ էս ուխտին սենց խփեմ, հորս արև մի հատ անել թքեց վրես եկա, այս լախվա էս ասֆալտա խառը Փիլիքյանների վրա, ախպեր, սաղ մեջքս քերզվել ա, արա։ Ա, լավ, ընկեր, տես մի մտածի, ուխտի թուքը ասնավանի չի, մի ուխտը էլ։ Այլի ասնավանի չի, ընկեր։ Արա, հենա, արի ստե դել, արա, մեծ-մեծ փրթում էի, դե արի տենամ ինչ է։ Օ, հետը մարդ մուրդ կա, արա։ Հա? Հետը մարդ մուրդ կա, ախպեր։ Ա, տոմ ուզում ա թո բերի, արա, ընկեր ջան, ուզում ա թո թերա սա քարավանին բերի, արա։ Ճիշտ անապատում էլ ա ճիշտ, արա։ Արի, արա, արի, էս մեջքից ծառերը ջարդելու եմ, արա, ընկեր ջան, էս ով ա զանգում, արա։ Ալո, հա, ախպեր։ Հա, ընկեր, ես եմ տվել այդ հայտարարությունը։ Ընկեր, մաքուր կոկորդիլոս ա։ Նենց Ամազոնկա նայած կոկորդիլոս ա, ա, պրոստը գազնոցում ա մեծացել։ Ա, պե արի ասի այդ վառոտների մոտ զանգի իշնեմ։ Պրոստը շուխուր մուխուր չանեց, էլ են քյալ շեֆը կուրսի չի ապե։ Դու արդեն տես։ Լավ, ապեր, ես իշնում եմ, ընկեր։ Ընկեր, դե դուք հել եք վերև են խորովածը սառում ա, կերեք, ես մի հատ իշնեմ ներքև գործ կհանեմ գամ։ Ընկեր, բայց այդ աղվեսի միսը հաստատ ուտելու ես, չէ՞։ Ախպեր, փորձված բան ա, ախպեր, կերեք, էս։ Դե լավ։ Ախպեր, դե մենք բունդ ենք, ախպերս։ ջան, բա լուսին ստե մարդ հարցնող չի ելե։ Ոնց մարդ հարցնող չի եղել, արա։ Ասում ես քյալ շեֆը չջոգի, հա։ Ինչը չէ ջոգում, ցավը տանեմ, ասա կբացատրեմ։ Էս հիմա էլ որոշել ես կոկորդիլոսին ծախես, արա։ Դու այնքան ես հաբրգել, որ հայտարարություն ես գրում ու կպցնում ես էս մուտքի մոտ, արա։ Ուրա։ Էս ինչ արա։ Արա, էս ով աստե համարս գրի, արա։ Արա տավար։ Արա գլուխդ եմ ստեղ կպցնելու, արա։ Լսում ես, արա։ Էսի վեկալ ուս ես բաներ էլ չլինի, արա, ստեղ տավարի ցավ։ Արա, էս փաստորեն ինքն էր, հա, զանգե մորս արա։ Ես էլ ասի կլեն տա կպե։ Լսված ես ով է զանգում։ Ազի։ Հա, ախպերս։ Ինչ այլ է։ Աղվեսի միսը քչություն անում։ Ապեր նստեք, հեսա երկու հատ է բաց կբերեմ հետս, ախպերս։ Լավ, դավայ, ցավը տանեմ։ Եկա, եկա, բաց արաղը, դավայ։ Իսկ սա Զեյթունն է, Երևանի ոչ այնքան հին թաղամասերից մեկը։ Զեյթունի բազմաթիվ դպրոցներից մեկում էլ անշահախնդիր աշխատում է ուսուցչուհի Տիկին Առուստամյան։ Երեխաներ, այսօր մենք գրում ենք շարադրություն։ Ինչպես եմ ես անցկացնելու իմ ամառային արձակուրդները։ Խնդրում եմ, եղեք շատ ուշադիր, քանի որ այսօր մեզ մոտ դասալսման են եկել Ժող կրթբաժնից պարոն Դանելյանը եւ պարոն Կարապետյանը։ Մեկ անգամ եւս ողջունեք նրանց։ Բարեօր ձեզ։ Երեխաներ, գրելուց կան մի քանի պարտադիր պայմաններ։ Պարտադիր գրում եք, որ օրվանից, որ օրն եք դուք բացակայելու Հայաստանից, արդյոք տանը մարդ մնալու է թե ոչ, եւ պարտադիր երեխաներ նշվում է ձեր տան հասցեն եւ բնակարանի համարը։ Հասկացա՞ք։ Այո։ Ով կարող է օրինակ բերել։ Ես։ Խնդրեմ ասում։ Մենք հունիսի 14-ից հուլիսի 15-ը գնալու ենք Անտալիա, մեր տունը մարդ չի լինելու, մեր տան հասցենը Վրացական 6 բնակարան 100։ Ապես։ Բնակարան։ 105։ Մի պարտադիր պայման էր երեխաներ։ Անպայման գնալուց առաջ տան պատուհանները բաց կթողեք։ Չէ՞ որ դուք գնում եք, բնակարանը պետք է օդափոխվի, այդպես չի։ Ինչ։ Շունք։ Մոռացել եմ։ Մոռացել եմ երեխաներ։ Անպայման շարադրության մեջ նշեք, կա արդյոք ձեր բնակարանում շուն թե ոչ։ Եթե կա շուն երեխաներ, պարտադիր շանն էլ եք վերցնում ձեզ հետ հանգստանալու։ Շունն էլ է մարդ, շունն էլ է ուզում լողանալ։ Ճիշտ է։ Երեխաներ, գրում ենք, գրում ենք։ Սա էլ Հյուսիսային պողոտան է, մեր քաղաքի նորակառույց էլիտար թաղամասը։ Այստեղ է ապրում արդեն պատգամավոր Շահեն Պիպոյանը, որն իր գործերը լավացնելու նպատակով իր տղային ամուսնացրեց Պուզոյանների աղջկա հետ։ Է, քվեիկ ջան, էս դեպուտատ ըլնելն է մի բան չի։ Ինչի՞ Շահեն ջան։ Երեկ մի խումբ ընտրողներ էին եկել մոտս, ասում էին՝ պարոն Պիպոյան, մեր շենքի լիֆտը չի աշխատում։ Բա դու ինչ արեցիր, Շահեն ջան։ Այ ինչ պիտի անեմ, ինչ որ միշտ, մարդը մի կիլո գրեշկա, մի կիլո բրինձ տվի, սիրուն գոհ շնորհակալ գնացին իրանց տները։ Վայ, ես քո ամենակարող ջանինն եմ։ Ես քո ցավը տանեմ։ Մամ, պապ, գիտեք չէ, Պուզոյանի հարսը հղի ա։ Արա աղջի, հո դու բայղուշ ես, արա։ Արա կլինի մի օր դու գաս, մի հատ լավ բան ասես, արա։ Էն Արտուրիկն ուր ա։ Զալում ա։ Սպաս, ես։ Լա եղբայր, ես իմ ամենասիրած կտորն ա։ Ես այն աղջկան գյադուն ուտում եմ։ Բարոս ես։ Բարոս Պիպոյան ջան։ Ես մի հատ հարց ունեմ, Վարսիկ, քեզ։ Пожалуйста։ Իմ համար նորություն չունես։ Նորություն չկա։ Զգացվում ա, Պիպոյան ջան։ Էս 8 ամիսա փորի պրես եմ անում։ Լավ իջել ա, չէ՞, հələ նայ, հələ խփի, հələ ուդար արա։ Հələ ուդար արա։ Աս, հիմա ուրիշ բան ենք։ Աս, այս Մի հատ ես եմ քեզ թափում։ Հա, դու։ Մի հատ դու։ Բայց առաջինը ես եմ քեզ թափում։ Չէ, ախ։ Արա, չէ, դուք ինձ էլ լրիվ գժի տեղ եք դրել։ Ես ուրիշ բանի համար եմ եկել։ Կարոջներ, ես թոռ եմ ուզում։ Անտի թոռ ապեք։ Ախպեր, ես պաս։ Այդ հարցով խնդրում եմ ինձ չդիմել, էդի տղուդ դիմի։ Արթուրիկ։ Արա, այդ տղաս 4 ամիս ամուսնացած եք, հələ պարման չի եղել։ Չէ, Վարսիկ, ուրեմն դու մեկ աս, գնա լողացի, պատրաստվի, հանվի։ Գալիս ես։ Աղջի, դու հիստերիկ չես, խելար չես, Արթուրիկն ա գալի։ Շուտ արա, շուտ արա, գնա։ Շուտ արա, շուտ, շուտ, շուտ։ Արթուրիկ արա։ Արա, լտես ոնց է թում, արա, խի միջև մայ մի հատ բան մա չի եղել, արա։ Այ բալը դու սրան նայ, ես սրա հետ ոնց քնեմ։ Արա, դե Արթուրիկ մի բան մտածի, խոսքի թերթա մերթա փողի երեսին, արա։ Անջելինա Ջոլիին պատկերացրու, արա, դու գիտես, դու ոնց ես տնվել։ Ոնց։ Արա, մեր այդ Վարսիկից բեժ բեթար էր, արա, 148 հատ պլաստիկ քիրուրգ ա եղել։ Այդ ոնց։ Արա, կասա Մայքլ Ջեքսոնը մորդ մոտ փառք ա։ Այսինքն։ Արթուրիկ, ես այսքան ժամանակ քեզ չեմ ասել, բայց այսօր կասեմ։ Մեր այդ նեգր ա եղել։ Էպա, մորս արև կայֆը ված ես ելնում։ Լավ, իմ քարը ո՞րն ա դե։ Ինչ քար, արա, քո քարը մենակ էն ա, որ եթե չանես այդպես ոնց որ ես քեզ ասում եմ, քեզի խփել կտամ։ Ինչ, ընտրի։ Հալա վերեկոնում մի բան կմտածեմ։ Դե շուտ արա, հե։ Արա, հելեք, արա, շուտ արեք, հելեք, արա, գնացեք, արա, զբաղվեք, արա։ Շուտ արա, արա։ Էս ո՞վ ա, արա։ Արթուրիկ ուր, արա։ Ստեն, պա։ Արա, ինչ ես անում ըտե։ Գրիչը տեր ընկեր, եկալում է։ Արա, Արթուրիկ, էս ո՞վ ա, արա։ Ո՞վ։ Էս։ Արա, էս ո՞վ ա, արա։ Արա, էս լուսամուտից ալը տեսի։ Արա, էս ո՞ւմ կնգան, արա, էս։ Արա, էս ո՞ւմ հարցին, արա։ Արա, էս ո՞ւմ, արա։ Էս։ Արա, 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 ցավը տանեմ ես, ինչ տպել, տպիկ ախպեր ջան։ Լավ, սուս, արա, հո դու ղզիկ չես, արա։ Հա, ինչ մի հատ էլ տպինք, զատո մի Չերեմուշկում տուն ունես, արա, գևորիկ, արա։ Էլի լավ, ախպեր ջան, արա։ Ապիր, Հա։ Այն աղջիկը որ կա, է։ Հա։ Արա սիրա համարը տաս, ապե դուրս։ Լավ չէ, ջոգում որ դու առիթավոր ես, արա։ Հրադենիսից էլ արա հոգնած է։ Սով արա էսի։ Արա չլի սիրա արվել ես։ Արա ճիշտ ասած, հաբոյով։ Յա, յա։ Վայ դու վայ երջանիկը։ Պապ, էլի սկսեցիր, պաս, վայ։ Արա ես պրոստը մի բան չեմ ջոգում, գիտես։ Արա դրա վառելը ոնց անցնեմ, արա։ Խոսքի, ասենք, կապույտ հրապարակում կանգնում են այդ մանրում։ Պապ, կապույտ չի։ Ալո, բարի օր, սա քե Լութոն ա։ Հա, անգե։ Հիշում ես այն, որ այն կապիկին սիրում էիր, Էսմերալդային։ Քեզ եմ հարցնում, տղա, ինչու ես նստել Էլենի կողքին։ Իսկ ես գիտեմ դու ինչու ես նստել Էլենի կողքին, որովհետև Էլենը ձեր դասարանի ամենալավ աշակերտուհին է, և դու նստել ես, որպեսզի արտաքնես նրանից։ Շատ լավ, Շահեն ջան, պրոստը լիֆտը ոչ վեր ա վարդան, ոչ ներք է իջնում։ Ահա սրանք էլ կին նայ։ Այ Անդրեաս Շավիկ, էս դաչեն մի հարգանի ա, ինչ վերև ներքև։ Մեր լիֆտը մենակ